Ürküm kez onu da uzat verin. Ürküm kez bak ya. Alo, lısımın. Ah biraz. Hakanat şehir. Bizi karılar kultura etsiyen elu araba zangin. Սավատ տանեմ, խի մեր հարաբերությունները էն աստիճանի են, որ կարվա կեզնից տուլտումություն խնդրեմ զանգելու համար, պետք ես զանգել եմ, ինչ ես էլ ձև էր թապում, կեզ մի տանգացրում։ Լս ինչ եմ ասում, ես կեզ ընդանապես ինձ ու ընտանիքիս Աղբեր զանգել եմ, որ ասեմ Ֆիլիպի հետ եմ խոսել, Ֆիլիպնը ինքն էլ չգիտի, թե երբ է գալու, ընդամենը հետ, ես ինչ թարսություն արա։ Լսի, երբ գա այն ժամանակ էլ կանցնենք գործի, իմ որոշման վրա ժամանակը դերակատարում չի կարող ունենալ։ Լսի, Սպարտակի ջան, ցավը տանեմ, քանի այդ խառնակիչ Ֆիլիպը ստեղ չի, մի հատ վաղը սենց ընկերական չհանդիպենք։ Ոչ, Սպարտակիչ ջան, ինչից ես վախենում, ես քեզ ընդամենը ընկերական հանդիպումը առաջարկում, դու թքած այդ փողի ու բիզնեսի վրա, դու գիտես, ինձ ընդամենը անհանգստացնում է մեր ընկերական հարաբերությունները ու մեկ էլ, գիտես, երեխեքի ես վիճակը։ Կարպիչ, ես մեծ հաճույքով մոռացել եմ այդ ամենի մասին, արի նենց անենք, որ ես առանց դրանք հիշելու հանգիստ կնեմ։ Ցավը տանեմ, դու ինչքան էլ փորձես մեր մեջ տեղով պատշարել, միևնույնա ոչ մի բան չի ստացվի, գիտեմ, որ չես մոռացել, բայց մի հատ ընենց թեթևակի հիշեցում, մենք ընդհանուր թոռ ունենք ու նաև այդ հարցով պիտի խոսենք, դու ընդամենը ասում ես, որտեղ կարող ենք հանդիպել։ Լսի, ես չեմ ուզում ընդհանրապես քեզ հետ հանդիպել, ցանկություն չունեմ, ժամանակ չունեմ, վաղը գնալու եմ դաչա։ Դաչա, դաչա, բա ինչ կանես, կգնես դաչա, քեֆ կանես, մի հատ ընկերոջդ էլ չես զանգի, հրավիրես։ Հա, բա իհարկե կհանդիպենք, երբ որ Ֆիլիպը վերադառնա, բայց մինչ այդ եթե մեր ճանապարհները ուրիշ ձևով չխաչվեն։ Այսինքն նկատի ունես, կարող ապատայի ինձ բռնես, տանես բերդ, գեներալը տապահովես, հա։ Լավ էլ հանգիստ ես ասում այդ մասին, լավ համակերպվել ես բախտիդ հետ։ Էնքան եմ բարիացել, Սպարտակիչ ջան, էնքան եմ խաղաղվել, որ այսպես մատը դերես դնես բերանս չեմ էլ կծի։ Ինչ անեմ, ախպերս ես, դե որ քեզ տենց պետքա, տենց էլ արա, ախպեր, բռնի տար, գեներալը էլ ապահովի քեզ համար։ Հաջորդ կալ էդ որ նա լինելու։